Առաջարկում անցնենք հարցերի փուլին, երևի բանը օգտվեմ իմ վարողի իրավունքից եւ առաջին հարցը ես ուղղեմ։ Պարոն Հովհաննիսյան, ես ճիշտն ասած ուզում էի հարցս ուղղել, չեմ անդրադառնա առանձին ցուցանիշների կամ որևէ ցուցանիշի շեղման, այլ ընդհանուր առմամբ կուզենամ իմանալ ինչ հաշվի առնելով, այսինքն տվյալները փաստացի եւ կանխատեսումները, որոնք արվել են 2024-ի համար եւ դրանց շեղումները, ուզում եմ իմանալ ինչ համակարգային քայլեր է ձեռնարկում ֆինանսների նախարարությունը, եթե այդպիսիք ձեռնարկում է իհարկե, կանխատեսումները ավելի ճշգրիտ ներկայացնելու, որպեսզի բյուջեի եկամուտների ծախսերի հաշվարկներում նման շեղումներից հիմնականում խուսափենք։ Իսկ որ մեզ համար էլ պարզ լինի ինչ են կանխատեսում։ Ինչի համար եմ սա ասում, պարոն Հովհաննիսյան, որովհետև օրինակ մի օրինակ բերեմ, որ սոցապի օրինակ բյուջեն նախատեսվում է ենթարենք 25 թվականի համար արդեն նախագծով X գումար նախատեսվել է, սակայն 25 թվականի առաջին մի քանի ամսվա մեջ արդեն իսկ ներառվել են որոշ ծրագրեր, որոնք նախատեսված չեն եղել, այսինքն բյուջեի նախագծով չկան եւ արդեն 2025-ին նոր ծրագրեր են մտնում գործողության մեջ, որոնք որ հնարավոր է որ օրինակ 2025-ի կատարողականը քննարկելիս մենք շեղում տեսնենք այդտեղ նախատեսված բյուջեի եւ իրականացվածի։ Շնորհակալություն Տիկին Վարդանյան, այս հարցը իրականում շատ էական հարց է, բայց այստեղ մի քանի շերտ կա երևի, որի մասին պետք է խոսեմ։ Առաջինը, եթե խոսում ենք 24 թվականի կատարողականի մասին, ըստ էության ասացինք, որ արկային եկամուտները կատարվել են 92%-ով, սա կարծում ենք էական շեղում է, բայց այն փուլերում, երբ որ մենք ծրագրում ենք պետական բյուջեի եկամուտները, մենք ելնում ենք այդ պահին ունեցած տեղեկատվությունից, այսինքն եթե իրականությունը մի փոքր այլ կերպ է զարգանում, շեղումները լինում են ավելի շատ։ Օրինակ, աշխարհի բոլոր երկրներում 2020 թվականին իրենց պլանավորված բյուջեները ունեցել են շատ էական շեղումներ, եկամուտների մասով հատկապես, ծախսերի մասով են ունեցել շեղումներ, որովհետև առողջապահական ծախսերը էական աճ են ունեցել։ Հիմա ես կարծում եմ, որ շեղումներ կարող են լինել, որովհետև դրանք կանխատեսումներ են ելնելով պատմական տվյալների վրա, իսկ ինչպես գիտենք, ապագան կառուցվում է պատմական տվյալների վրա, բայց այդքան էլ նույնական չի եւ այդքան էլ հնարավոր չի կանխատեսել։ Եվ հետեւաբար ես կարծում եմ, որ մենք պետք է բավարար գործիքակազմ ունենանք ոչ թե շեղումներից խուսափելու, այլ շեղումների դեպքում մեր պարտքերը, մեր պարտավորությունները եւ մեր բյուջետային process-ը ռիսկի չենթարկելու համար, ինչը նաեւ մենք անում ենք պահուստային ֆոնդում ունենալով հավելյալ մակրոտնտեսական պահուստներ։ Ինչ վերաբերվում է նոր ծրագրերի իրականացմանը, տարբեր առաջնահերթություններից ելնելով եւ տարբեր առաջնահերթ խնդիրներից ելնելով կառավարությունը ընդունում է որոշ որոշումներ, օրինակ վերջերս որոշում կայացվեց Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների համար բնակարանային աջակցության ծրագիրը երկարացնել եւս 2 ամսով, որը էական ծախսային ճնշում է առաջացնում բյուջեի վրա, դա ընդունվել է որոշակի քննարկումների, որոշակի իրողությունների պատճառով, հարցեր կան, որոնք բյուջեի պլանավորման փուլում դեռևս հայտնի չեն, որոշումները կայացված չեն, օրինակ կբերեմ սև ցուցակում հայտնված քաղաքացիների հետ կապված որոշումը, որոնց համար եկամտահարկի
իրենց եկամտահարկը օգտագործելով իրենց պարտքերի մարմանը ուղղելու որոշում կայացրեցինք, մենք վաղուց էինք քննարկում այսպիսի որոշում կայացնելու հարցը, բայց կայացվեց այդ որոշումը այն ժամանակ, երբ որ արդեն բյուջեն ընդունված էր եւ մենք ստիպված եղանք մեզ տրված ճկունության սահմաններում այդպիսի մի որոշում կայացնել։ Ես կարծում եմ, որ մենք հետագայում պետքա ավելի խստացնենք վերաբաշխումների եւ այսպիսի որոշումներ կայացնելու process-ը։ Միջազգային պրակտիկայում կա բյուջեի կիսամյակային վերանայման process, որը տեղի է ունենում ոչ թե կառավարությունում, այլ ազգային ժողովում, եւ ապագայում մենք պետք է գնանք այս ճանապարհով, ինչպես տեսակ, մենք դեռ տարվա ընթացքում ընդունում ենք 250-ից ավել վերաբաշխման որոշում, ինչպես տեսակ 300-ից ավել էին նախկինում, հիմա փորձել ենք նվազեցնել, ես հույս ունեմ, որ մենք այս տարի էլ ավելի քիչ վերաբաշխման որոշում ենք կայացնելու, եւ երբ որ կարողանանք այս մշակույթը ներդնենք, մենք արդեն կկարողանանք մի քանի տարի հետո անցնենք ընդհանրապես վերաբաշխում չանելու եւ տարվա կեսից բյուջեի վերանայում իրականացնելու, որտեղ տարվա կեսին խոսենք արդեն ավելի իրատեսական եկամուտների, ծախսերի եւ կատարողականների մասին եւ կարծում եմ, որ սա լավ նաեւ մշակույթ կլինի ազգային ժողովի հետ մեր բյուջեի կատարողականը տարվա կեսում ընթացքում նաեւ քննարկելու եւ որոշակի նաեւ ուղղորդում ստանալու տեսանկյունից։ Շնորհակալություն եւ մի հարց էլ էսպես ավելի ռետորական հարց որպես կհնչի կապված մեր բյուջեի կառուցվածքի հետ, էլի, երբ նայում ենք օրինակ թե սոցիալական ծրագրերին ինչքան բյուջե է գնում, այսինքն այդ կառուցվածքը որքանով է ապահովում կամ նախագիծը, որը 26-ի համար պիտի ներկայացվի, որքանով է ապահովելու հենց այդ միջավայրը, որպեսզի քաղաքացուն, միջին վիճակագրական քաղաքացուն տա այդ երջանկության, այսպես ասած, զգացումը, ինչի համար եմ սա ասում, որովհետև այո, բնականաբար մենք սոցիալական պետություն ենք եւ պետք է հոգ տանենք կարիքավոր քաղաքացիների մասով, բայց կարևորը նաև որպեսզի բյուջեի հոդվածները բաշխված լինեն այնպես, որ այն քաղաքացիները, ովքեր իրենց վրա հիմնական կրում են տնտեսության եւ տնտեսական ակտիվության, այսպես ասած, տնտեսական ակտիվությունն են ապահովում եւ կրում են հենց այդ հարկային բեռը, որպեսզի իրենք էլ այս առումով ավելի ամրանան, որովհետեւ առանց դրա անհնար է նաեւ ապահովել այդ սոցիալական ծրագրերը, սա զուտ տենց ռետորական եւ արդյոք այս համատեքստում, երբ խոսում ենք օրինակ հարկային օրենսգրքի վերանայման մասով, ինչ պլաններ ունի ընդհանրապես ֆինանսների նախարարությունը։ Այս երկու տարբեր հարցեր էր, էլի, մեկը բյուջեի մասով էր, մյուսը ընդհանրապես հարկային օրենսգրքի։ Ինձ թվում է այդ առաջի հարցը շատ կոնկրետ հարց է եւ մենակ Հայաստանին չի վերաբերվում, որովհետեւ աշխարհի բոլոր զարգացած երկրները եւ նույնիսկ որոշ ոչ զարգացած երկրներ այս խնդրին բախվում են, որ ունեն ծերացող հասարակություններ եւ ունեն սոցիալական աճող բեռ։ Երկրորդը վերջի տարիներին ունենք ռազմականացման process ամբողջ աշխարհում։ Այսինքն պաշտպանության ուղղվող ծախսերը էականորեն աճում են ամենուրեք։ Իհարկե Հայաստանում միշտ դրանք բարձր են եղել, բայց երևի լսած կլինեք, որ Եվրոմիությունը օրինակ թիրախավորում է ունենալ ՀՆԱ-ի 5%-ի չափով ռազմական ծախսեր։ Սա շատ էական ճնշում է։ Եվ այս տեսանկյունից էլ չեմ խոսում կլիմայի փոփոխության հետևանքով առաջացող ռիսկերին եւ այս ուղղությամբ ծախսերը ավելացնելու անհրաժեշտության։ Եվ իհարկե, այստեղ մենք տեսնում ենք, որ աշխարհի տնտեսական աճը դանդաղում է
եւ այս դանդաղման պայմաններում այս ամեն ինչը ֆինանսավորելը դառնում է շատ պրոբլեմատիկ, բայց կան նաև այնպիսի հարցեր, որոնք հնարավոր չեն չիրականացնել։ Եվ սոցիալական ծախսերի տոկոսը բնականաբար մեծանում է ընդհանուր ծախսերի մեջ, եւ սա մի հարց է, որը աշխարհի առաջատար տնտեսագետները սրա մասին են խոսում եւ առաջիկայում պետք է ինչ որ մի հատ լուծում գտնենք, մենք իհարկե փորձում ենք ինչ որ բալանսավորված լուծում գտնել, ես չէի ասի, որ սա իդեալական տարբերակ է եւ ես անձամբ շատ կուզենայի, որպեսզի տնտեսական ենթակառուցվածքների եւ կրթության եւ առողջապահության մեջ մենք կարողանայինք ավելի շատ ներդրում անենք, քան մենք անում ենք հիմա։ Երկրորդ հարցը որին էր վերաբերվում։ Հարկային օրենսգրքի